Alo. Baron Sarkisyan, Barettes. Bayezid. İlona nahirabunk tertit. Bon. Ayrona. Baron Sarkisyan, uzun imanal inç iravicaka espayin Stepanakertum. Gişer inçpes e anckatsvel rmbakot. Gişer Stepanakert kakum hangistayevum. Պարոն Սարգսյան, իսկ ունեք գոնե մոտավոր հաշվարկներ այս 1.5 ամսից ավել ռազմական գործողությունների արդյունքում Ստեփանակերտը ինչքան վնասակրել մոտավորապես? Մի կարասած մի 40%։ Քաղաքը ավերածությունների մասով նկատի ունեք։ Այո։ Առհասարակ այսօր Ստեփանակերտում գտնվող մեր հայրենակիցները ինչի խնդիր ունեն, ապահոված են արդյոք ամեն ինչով։ Ապահոված են, հա, ամեն ինչով ապահոված են։ Բնակչության քանի տոկոսն է, որ այս պահին Ստեփանակերտում է։ 30%։ Հիմնականում տղամարդիկ երևի։ Չէ, կոնկրետ երեխաներ։ Իսկ ապաստարանների խնդիր կա, պարոն Սարգսյան։ Չէ, չէ, ամեն ինչ ապահոված է։ Իսկ ենթակառուցվածքների առումով, հա, դպրոցներ, մանկապարտեզներ ունեք հստակ հաշվարկներ, թե քանի դպրոց, քանի մանկապարտեզ է վնասվել հիվանդանոցների հետ կապված։ Դե տենց մի դպրոց, երեք դպրոց, մի երկու մանկապարտեզ։ Պարոն Սարգսյան, ինչ խոսք, որպես քաղաքապետ կուղեք ձեր համակարգացիներին այս դժվար օրերին։ Ինչ խաղացել ունի առողջնին շտանը պատերազմ ավարտի։ Լավ, մենք էլ ենք շնորհակալ, դուք էլ առողջ եղեք, ստեսություն ձեզ։ Լավ։